Չէ, չեմ կարում առանց քեզ, Մարի։ Չեմ կարում։ Ինչն է քո մեջ ինձ այդքան գրավում։ Ինչը։ Իմար, անասուն։ Չհավատացի Մարիին ու իմ ձեռքով Վարդանի մոտ ուղարկեցի։ Հիմա մենք պիտի երեխա ունենայինք։ Փոխարենը դու էլի դրա տանն ես։ Ես եմ մեղավոր։ Ես եմ մեղավոր։ Ու խանդից մեռնում եմ, որ մտածում եմ, թե դու կարաս ինձանից բացի ուրիշ տղամարդու վրա նայես։ Էն էլ նենց հայացքով, ոնց որ դու այդ Վարդանին ես նայում։ Մարդ ջան, վերջ։ Ռուսների հետ խոսացի պայմանագիրը մերն է։ Մենք հասանք մեր ուզածին։ Էդ շատ լավ է, Վարդան, բայց էդ չի նշանակում, որ ռուսները նույն պայմանագիրը չեն կնքի Աշոտի հետ։ Թող կնքեն, էդ արդեն մեզ համար այդքան էլ կարևոր չի։ Ոնց թե կարևոր չի։ Լսի, Վարդան, եթե ռուսները Աշոտի հետ էլ նույն պայմանագիրը կնքեն, էդ նշանակում է Աշոտը մեզ հետ հավասար կսկսի քայլել։ Չէ, Մարատ ջան, տենց բան չկա։ Ոնց թե չէ, հլելավ մտածի։ Դե դու չէ լսեցիր, ռուսները մեզ համար բացառի գին են առաջարկել։ Հասկանում եմ, հետ իրենք տենց ասեցին, բայց նույն բացառի գնով կարան նաև Աշոտին առաջարկեն, չէ։ Մարատ ջան, կես տարի ռուսների հետ աշխատում եմ, նրանք երբեք տենց բան չեն անում։ Հելենա ինձ, երբեք, Վարդան, չասես երբեք, ու ոչնչում այդքան վստամի եղի։ Մարատ ջան, հասկանում եմ մտահոգությունդ, բայց եթե ասենք, Աշոտին հաջողվեց, ռուսներին համոզեց, ապրանքը նույն գնով տվեցին իրան։ Հա հետո։ Մեկը ինքը չի հասցնի այդ ապրանքը իրացնել։ Բայց ինչի չի կարա։ Մարատ ջան, ես արդեն պայմանագրեր եմ կնքել բոլոր կազմակերպությունների հետ, որոնք առաջ Աշոտի հետ էին աշխատում։ Հիմա իրանք մենակ իմ հետ են աշխատում։ Մի մոռացի, որ Աշոտը կարա նոր կլիենտներ գտնի։ Թող գտնի։ Կարա, բայց միչև ինքը գտնի, մենք մեր ապրանքը կվաճառենք ու Աշոտը կմնա դատարկ ձեռքով, այսինքն դատարկ գրպանով։ Բայց Աշոտը կարա ինքը ապրանքը բերի ու առաջարկի ստեղի ֆիլմեկին։ Հա ստեղի ֆիրմաների վրա թող փորձի վաճառել։ Մենք սննդամը թելք ենք բերում, Մարատ ջան, ինքը միջև ապրանքը բերի, միջև սառնարանում տեղադրի, դա հսկայական ծախսեր է, ինքը փող կգործնի, օգուտ էլ չի ունենա։ Լսի, Վարդան, ապրես, ես դիրնդե, որ դու սենց խոսում ես, ես ինձ մի տեսակ 18 տարեկան ուսանողի պես եմ զգում, ոնց որ եկել եմ քնության ու չեմ պարապել։ Հատես բան չկա է, Մարատ ջան, լա։ Չէ, հետի տենցա, դու ես քո գործի մեջ ինքան ես խորացել, որ էլ չասաց։ Մեր գործի մեջ, Մարատ ջան, մեր գործի, այս գործը մենք միասին ենք սկսել։ Ճիշտ է, միասին ենք սկսել, Վարդան, բայց սկզբից միշտ վերջ դու ես այս գործը առաջ տարել, ու մենք հիմա որ եկել հասել ենք այն պահին, որ այս տեսակ պայմանագիր ենք կնքել, այդ ուրեմն նշանակում է, որ դու լավ ես աշխատում։ Արի, ուրեմն խմենք մեր բռնած գործի կենացը, ավելի շուտ մեր հեռանկարի կենացը։ Կենացդ։ Չէ, քո կենացը։
sincer, e sincer, e sincer. E sincer. E sincer. Hai, care gânac tu-n? Ha, hai. Bandur şekav. Այդ խոսի, որդուդ էդ բարեշեցիր։ Որդուս։ Հա, հայք, հետ կարը հետ, դրա համար էր, չէ գնացել հետ կարի մոտ։ Չէ, համոր, չէ։ Ոչինչ, հայրջան, մի անգամ էլ կփորձես, Էդգարը խելացի տղա է, կհասկանա, մենակ դու մի հուսահատվի, հա, հայրջան։ Չէ, համո, չէ, չէ, չէ։ Հայք, հավատա, որ ես քեզանից շատ եմ ապրել ես աշխարհում, ու գիտեմ, որ մարդ ինչքան էլ վիրավորված լինի, մեկա, մի օր դիմացինին ներումը։ Չէ, դու չի գիտես, դու չես ասկանում, դու ոչ մի բան չի գիտես, համոն, ոչ մի բան։ Հայք ճան, արի գնանք տուն, հա, Հայք, գնանք, վաղը լուսը կբացվի, կգնանք Էդգարի մոտ, ամեն ինչ կպարզենք։ Հայք ճան, եթե քեզ չլսի Էդգարը, ինձ հաստատ կլսի։ Էդգարը… Էդգարը… Հայք, ինչ է կատարում քեզ հետ։ Քանի կար չէիր ուզում Էդգարի անունը լսես, հիմա էլ… Մի փոքր վիճել ես, վիճել եք, թարցրել ես հայկական հարց, Հայք։ Էդգարը, Էդգարը իմ որդին չի, Էդգարը իմ տղան չի, իմ տղան չի, համոն։ Հայք, գժվել ես, Հայք, ինչեր ես խոսում, Հայք, չէ դու հաստատ հարված ես։ Ես իմ ականջով լսեցի։ Եվ Սյուզին ու Էդգարը խոսում էին այդ մասին։ Երդվում եմ ես իմ ականջով լսեցի։ Էդգարը իմ որդի չի։ Ես զավակ չում եմ, չում եմ։ Չէ, Հայք, դու հաստատ հարբած ես, ախրետ ոնց է լինում, Հայք։ Մարդ 23-24 տարել նումա մեկի զավակը, ու մեկ էլ հով, դարնումա ուրիշի զավակը։ Ես իմ ականջով լսեցի, երբ Սյուզին ու Էդգարը խոսում էին այդ մասին։ Լսեցի ու փախա, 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 որովհետև, որովհետև ես որդի չունեմ։ Ես զավակ չունեմ, ես չեմ ուզում երկրորդ անգամ զավակ կորցնել, չեմ ուզում, չեմ ուզում։ Հայք, դու համոզված ես, Հայք, էդ… Ես իմ ականջով լսեցի, համոն,
Ես ամեն ինչի վականջով լսեցի։ Չէ, հաստա դու չէ, ուրիշ բան ես լսել, Հայկ, կարող այվ նրանք ուրիշ բան են խոսել, դու ուրիշ բան ես հասկացել, Հայկ։ Ես ամեն ինչ շատ ճիշտ եմ հասկացել, ու ամեն ինչ իմ ականջով եմ լսել, իմ ականջով։ Չէ, Հայկ, այ, ինչի մեկ են այս գնակ տուն, Հայկ, այ, արի գնակ, այ։ Ասավ արդեն։ Ոնց ես, Մարի։ Լավ եմ, արդեն տանն եմ։ Արշակը ոնց էր։ Արշակ քերին գործի տեղը մի քիչ խնդիրներ ունի։ Ոնց։ Արշակը գործի՞ ա գնում։ Չէ, բայց ուզում են գործից հանեն։